Հարգելի ընկեր Փապազյան, բարով եք եկել Լենինական, մեր քաղաքը։ Լենինականցին միշտ սիրել է ձեր արվեստը, հետաքրքրվել ձեր բեմական գործունեությամբ, կարդացել ձեր ստեղծագործությունները, և միշտ էլ նա ձեզ գնահատել է որպես հայ մշակույթի մեծագույն գործիչներից մեկին, որը եկել է դարերի խորքից և գնում է ապագան։ Խնդրում եմ ձեզ, ընկեր Փապասյան, մի քանի խոսքով պատմեք մեր ռադիոընդդիմներին ձեր ստեղծագործական գալիք աշխատանքների, ձեր այսօրվա գործունեության, ձեր գրական աշխատանքների մասին։ Խնդրեմ, ընկեր Փապասյան։ Շատ պատվված եմ զգում ինձ, իհարկե, շնորհակալ եմ, որ եկել եք։ Չնայած իմ ծայրաստիճան օգնության, ուրախությամբ ընդունեմ ձեզ և կաշխատեմ ձեզ կորացնել։ Իմ ապագա գործունեության մասին երբ խոսք է լինում, մի քիչ ծիծաղում եմ, որտեղ ապագան արդեն չկա ինձ համար։ Հանգստի դարիները մոտեցել են։ Երևի այս տարի ես կվերջացել եմ դատարի մայրիս աշխատելուց, բեմի վրա իհարկե։ Շատ ծավալի բան է դա, բայց ինչ արած։ Արվեստը այնպիսի մի բան է, որին պետք է ժամանակին թողնել, թե չէ ինքը քեզ կթողնի։ Ուրեմն ես հետևում եմ այսին մտքերին և արվեստին պատրաստվում եմ ես թողնել ավելի շուտ, քան նա ինքից կթողնի։ Որպեսզի ոչինչով բարդական չեմ ունեմ արվեստին։ Իսկ թե ինչ կանեմ առանց թատրոնի, ամեն բան և շատ բան։ Թատրոնում խաղալով միայն չէ, որ ես թատրոնի եմ, առանցին էլ ես թատրոնի եմ։ Եվ թատրոնը տվում է, որ ես ինքս եմ, կամ թատրոնի ինձանում է, իմ մեջ է։ Այնպես որ ես թեև չեմ լինի բեմի վրա, բայց կլինեմ դարձյալ թատրոնում, իմ հոգեկան թատրոնում, ես ինքս ինձ համար կխաղամ այս անգամ, որտեղ երկար դարեր խաղացել եմ հանդիսատեսների համար, այս անգամ էլ կխաղամ մի քիչ ինձ համար, որքան ուժերսների։ Իսկ հետո ամենակարևոր աշխատանքը, որ կանեմ ես հիմա, դա քրական աշխատանքներն է, պատահմամբ, անսպասելի կերպով։ Մարդիկ ինձ հավատացրին, որ ես կրող եմ կամ կրելու ընդունակություն եմ, ես այդ բանը չգիտեի երկար դարիներ։ Տեսավոր գուցե և ճիշտ է, մանավանդ ինձ դուր է գալու այն բանը, որ այդ ձևով կարողանում եմ ես իմ մտքերը, մտածումները թողնել գալիք սերունդներին ավելի շոշափելի և հասկանալի և տեսանելի ձևով, քան թատրոնում ես այդ բանը արել եմ։ Թատրոնը, որտեղ գիտեք, երբ վարպետի վրա քուլ իջնում է, տերասանից բան չի մնում արդեն, բացի հիշատակ այն հանդիսատեսի սրտի մեջ, որ տեսել է, բայց քրականությունը պահում է, ավելցիկ այդ բանը ինձ ամենամեծ խթանն է, և երևի դեռևս ես այդ աշխատանքը երկար կշարունակեմ։ Հիմա ես այս րոպեիս աշխատում եմ մի տրիլոգիայի վրա, որը Համլետի, Օթելլոյի և Լիրարխեի մեկնաբանությունն է, այսինքն, թե այդ կերբարները իրանց կրված օրից մինչև հիմա մոտ 400 դրի, ինչ ետապներից են անցել, ովքեր են խոսել, ինչպես են խոսել, յուրականչուրը նրանցից, ինչ ասկության որ պտկանի, ինչ է ավելացրել նրա մոտ, ինչով է հարստացել, հարստացրել ներողություն այդ կերբարները, այդ բոլորը հավաքվածի մեջ, ավելցիկ ես կանցնեմ թղթին, գալիք սերունդներին, մանավանդ, գալիք տերասանական սերունդներին, և կարծում եմ դա իմ գնինի, այսպես ասաց, բարոյական լավագույն նվերը իմ արվեստագից ընկերների մանավանդ երիտասարդներին, որոնց դժվախտ ապարտեպարը թախպարը իրենց բոլոր բագասություններով շատ եմ սիրում։ Ես կարծում եմ, որ սիրել մեկին անբաժան նրա առավելության համար, դա մեծ առաքինություն չէ, պետք է սիրել նրա միևնույն ժամանակ բացի առավելություններից և նրա բագասությունների համար, ամբողջությամբ։ Այ այսպես ես աշխատանքները կդարեմ, հիմա այս աշխատանքները վերջանալուց հետո, որոնք շուտով կդրվեն, ես կսեցնարկեմ այն մեծ աշխատանքին, որին վաղուց խոստացել եմ և որին հայ բետրարդը սպասում է, այն է, նովելներ, որոնց մեծ մասը կրված է զանազան ժամանակներ իմ կյանքի ընթացքին, բոլցո կյանքից, թուրքերի, հայերի, փոխհարաբերությունների կյանքից, հույների, հրեաների, եվրովացիների և այլն, և մինչև այսօր մեր օրերը, հայերի, ռուսերի, վրացիների, այդ բոլոր փոխհարաբերությունները և նրանց այսպես ասած գենցաղային նորությունները, գենցաղային պատկերները, որոշտեղ արցունքով, որոշտեղ ծիծաղով, որոշտեղ մտածողություններով և այն, այս աշխատանքը շատ երկար աշխատանք է, որի մեծ մասը կրված է, հիմա իմ խաղան գնում Լենինգրադում երևի կնստեմ, կվերանայեմ, սրպակրեմ և այդ բոլորը կանցնեմ մամուլին, թ
Te inch clin drani se do sireli paregamus, ati mă da vorbes care le cu șagel, inch pe stuc cu șake cam ghide vet polora, pe țara și mai se imam pot să achir. Mețarco varpet, ies evihar că bolor le lina canținere, bolor haere, că țangana in imanal zer cartică, jamana cachiț, hai, bemagan, gherita sartuțeam masin, nranț masin, ofkeș, inch pe sasumen, estafetai, Haitike petke versnen zer zerkits, zer serenti zerkits, narants masin, ofker petke sharunaken, hazaramyak neri pakmutyun unetsokh mer taterarvesta. Khntrum em zes, yete kareli e, mi khani khoskov mer leninakantsinerin patmek naev ait masin. Meser jukov peregamus, harts vordumik ints, ints amar shat karevor e, kyanki hartse, Coiți an arce tătrunii amar, izquierda sertutian vori masin xuzumek, de îmi zavacner nem poloroi evihargi polorin sirumem, tezvaranul am naransmet ce tagoi vedar perțintener. Mie mi bani zângane, ie mi banem desum, voru hinare voru gat chapo arak kerba betke, evihargi meșterit versnel, nașie varac. Culturai desagi dov, betke meri de sertutian, aveli lai hinare voru tine mișosner dov. Nitagan rutunu betken rants ambatsar parelavel. Miendra amar vorbesinar gaveli gara gara onan getronan al. Sanazan lutuneri chitime zarzan akhpurna chipndren irants koytun aveli pare pacho baymadan meshtenel homar. Yergort ndrutyan zamanak betkendren an bisiner voron kone ara chi bayman haytrasanutyan ayne haylezu ikidaklinelu kadaryal kidaktsutyan kadaryal lezvaketlinelu Parcă unelan, vor de vietega voi vedea, vor mijo orti de zumbet că înciră. Am pot și scagan mahrutiam, n-am la betegan tadronune. Păci tadrona, pasi tidelu hamar deh din rut, stira etimologia ei. Naiev lăselu hamar debe. Eu am tisa des bet că voci. Mi-ai desni, ai liev lăsi, ira jo orti de zum, ira am pot și m-am asutiam, am pot și horutiam, am pot și lanutiam, am pot și lutiam. Manamant, chiar față galița, în bisimile lezu, nici pe smerne, vor hine, aș haru mai sovies că tamba cior sing amena hin lezuneri smegne. E grot că sanga na inu bes, vor merga la barutin, vedutin, mi ban haskanar, e vieri vega haskanana, vor espes mi der mi ca himeț hzgel, e de sartutian, e vaș hadel vor mie in drag, nu in ca aca desnelov, nu in martic desnelov, nu in soborutinel desnelov. Medzanan, ieftera, santarnan, te guzda, lanta, vordinen, ait ana narine. Ies horut cu dai, sangana ibor, aveli eva sanar tăver naranț, mananat ambarva amisnerin, ambai manai celel arda sahman. Kone, kanal desnel, acikero desnel, mangal, peratanal, den, ammenan kandaran ka harstanan, ier peratanan, ievait ammice bez kantratarna iran zarvesti ura. Iev da aveli șut, arăci, dani, naranț, kapartsatsini, kohratsini, kan, ain cevi, in cevi, vorbim, ce mai girar, vom mete binaranț. Să amena care vor. Iscalov repertoarii hântrin, iarge repertoare betchelini, mijo orti, betegant adorin repertoare, betche șoșapi, aici o orti șaheră, amenoria șaheră, amenoria huiseră, nara abacai huizeră, ait repertoare, mec tășpachta pare sobeis, lăriv, e varos chirbov ciunec, șat chici pe nerunec. Mec manamant meruneța zneriți, mec hoșoruneța zneriți, ce îngoctăvum. Onagim Garzikov, Ai strobeis, că pregher turutiunul șantă. E te înarabăr din șantă meștehanel, e tul dal, mer antisatisin desnel șantă, mer teresanel hal, dar glina ne bisimit broț, vor nas ambaiman, că vera tarțenel te binachin cu chevorutiunul, e vie samozvazem, vor nunavăr din aghiți sărtăvați, mec cu nani ghiscagan, jamana gaghiți scroder, vor de harță mie în harță hrici versând creierma since, ta drachidutiunul, Tarper harce, tarper harce reșoșapum, tarper întuna gutiuneri betcuni, betke et tadron că o marte care n-ai rejamana gă desnil, scal, i cios comă care n-al desnel. Aia pisi martic mez mod hiargegan, pa este și fapta par hima țavi sirt, ies pe că hostuvanem, vor ai nici vor podoră ca dar vele vorbesc ignoruin repertoar, ignoruin dramaturgia, tu i leșat.
Ամբողջ քրիչները շատերը մեզ մասը, զանազան նպատակներով գրված պիեսներ են, այդպես չպետք է լինի։ Այ ավելի լայն հնարավորություն պետք է դարձնելու համար։ Եվ մարդիկ, որոնք այդ հարցը պետք է կարավարեն ուղեն, պետք է լինեն, ինչպես ասեմ, նույն մտային և հոգեկան բարձրության վրա ինչ-որ բանություն են գրողից։ Այս պայմանների դա կիհարկե շուտով ես հույս ունեմ ապակաթատրոնը մեր նորից կփարգավաճի, ինչպես եղել էր։ Մանավանդ, երբ ես մտածում եմ հրճվանքով, որ ես մեր փոքրիկ հնարավորություն այսօր ունի երկու մեծ, երեք մեծ շենք, թատրոնի մեկ օպերայի շենքն է, մի 50 տուկենի թատրոնն է, իսկ երրորդը ես պատիվ ունեցա նոր դերևս տեսնելու ճիշտ անավարտ վիճակի մեջ Լենինագնի թատրոնը, չգիտեմ թե ո՞ւմ պետք է հարցուի, բայց շատ գեղեցիկ մի աշխատանք եղեցիկ մի գործ է, հիմա այդ թատրոնները պետք է լցվի վաղը միշտ, երբ տուրները բացվի դերասաններով, և չի լինի այնպես, ինչպես մի ժամանակ կար հայ դերասանություն առանց թատրոնի, իսկ կարող է լինել, որ մենք ունենանք հայ թատրոն առանց դերասանների, որպես այդ բանը չլինի, որպես այդ բանից խուսափենք, պետք է հիմագուց մենք պատրաստենք դերասաններին և իհարկե հենվենք միմյան երդասարտության վրա, ոչ նրա համար, որ տարիքով երդասարտեն քիթնում ռուտը քեղեցիկ է և այլն, ոչ, սանք չէ, հոգով երդասարտ մարդիկ, նոր մարդիկ, դաստիարակված մարդիկ, և այդ բոլորը պետք է կառավարությունը ինքը ջոգի անի և ոչինչի խնայի նրանց համար, միակ միջոց իմ գրձիքով թատրոնը տնելու իր մեծ բարձրության վրա, կոնե աբացուցանելու համար, կոնե արտարացնելու համար այն ավանդությունը, որ հազար դարուցավ մենք առաջ մեկ թատրոն ենք ունեցել, այս բանը բարդատրում են ես բոլորիս հիմա, հավաքել մեր ուժերը և մեր երդասարդությունը պատասել նոր թատրոնի համար, որպեսզի մենք կարողանանք իսկապես բարդանալ, ասելով մենք հազար ամբյա թատրոնի գործ ունենք, ոչ մի ժողովուրդ այսօր մեծ Եվրոպայում չի կարող այդ տեսակ մեծ փառքով բարդանալ, բայց մենք ունենք և դա խոսք չէ միայն, այլ ապացույցներ ունենք, այդ բանը որպես արտարացնենք և որ մեծ պատիվ է բերում նա, մեծ կուլտուրայի ապացույց է մի ժողովրդի համար, պետք է անենք այն ինչ, որ ես պատիվ ունեցա ասելու, ահա դա ինչ որ կարող ասել։ Իհարկե դուք ճիշտ եք, մեծարկով արպետ, և դա պետք է այդպես էլ լինի, և թատրոն, և դերասանական արվեստ, և ըստ երևույթին ձեր բախցանքը կկատարվի, և դա կլինի նաև ամբողջ հայության բախցանքը։ Մեծարկով արբետ, եթե կարելի է, խնդրում եմ ձեզ երկու բառով պատմեք ձեր լենինականյան հյուրախաղերի մասին։ Ես երեկ դիտեցի ձեր խաղը, առաջին օրը դիտեցի ձեր խաղը, և չեմ ուզում ասել, թե անկեղծորեն ասած, որտեվ մեր այս զրույցը միմիայն անկեղծ բնույթ է կրում, ուղղակի բոլորն էին զարմացել, որ դուք խաղում եք երիտասարդական եռանդով, սա իհարկե հաճույքախոսություն չէ, այլ ուղղակի ապշեցրեց մեզ ձեր 80-ամյա մեծանուն վարպետի խաղը և անկեղծությունը և ամիջականությունը, և ես ուզում եմ արտահայտած լինել բոլոր լեինականցիների ցանկությունը, որ դուք տագավին երիտասարդ եք, հոգով երիտասարդ եք և նաև մարմնով եք երիտասարդ։ Այդ ձեր տպավորությունները լեինականյան հանդիսատեսի և այն նպատակադրման մասին, որով դուք այցելել եք մեր հինավուրց քաղաքը։ Խնդրեմ, ընկեր Պապազյան։ Մեծ աջակով, սիրելի բարեկամս, դուք ձեր հարցերը հետս հետ ավելի հետաքրքիր եք դարձնում, և ցավում եմ, որ այս մեր հանդիպումը գարջադև է և դժբախտաբար երկար չէ կարելի խոսալ։ Լենինականը ինձ համար մի տեսակ երկրորդ հայրենիք է, շատ պատճառներ կան նրա համար։ Ես ինքս լինելով թրքահավատակ, փոքր ասակից հեռանալով Դաշկստանից, կալով այստեղ Կովկաս արդեն հասած վիճակում, ման գալով ամբողջ Եվրոպան, ես միշտ կարիք եմ հասկացել, որ ովև է գեր, ովի միջոցով այդ երկու հատվածները միացնել և մի միախամուր, մի մեծ ասկ դառնալ, կոնե 5 միլիոնանոց այսօր վեց, որը հնարավոր է, այդ բանը կանե միայն լեզուն։ Ես դրա համար էլ իմ լեզուն, իմ կրածը, խոսածը և այլն, եթե դուք դիտում եք, ոչ բոլորովին արևմտահայություն է, այլ լեզուն է, ոչ էլ արևելահայության լեզուն, այլ երկուսի խառնուրդն է, ավելի շուտ երկուսի, այսպես ասած, միացումն է, երկուսի միացումն է, որը իմ կարծիքով գուցե դկնություն լինի հնարավոր քաղաքական միացումի մի տեսակ ապացույցն է և հույսն է, որ շուտով կարող է լինել իրականություն դառնալ։ Ահա թե ինչու ես լենինականը սիրում եմ, լենինականը սիրում եմ այլևս ուրիշ պատճառի համար, մի բարձ ժողովուրդ է,
սիրում ես ինչ որ գա միջավես լեզվի վրա է, ինչ որ գա կրբանում միջավես ցերկի վրա է, ինչ որ գա իր ցանկությունը միջավես իրագործվում է եւ իրագործում է ինքը, չի մտածում բաղվա մասին, գիտե որ վաղը կարող է ինչ գիտե, իգուցե եւ ինքը վաղը չլինի, ապրել գիտե, աղայություն ունի, այսպես ասած կործածելու համար մեզ մոտ Կովկասում կործածվածույն պար ավելի դղամարդ է, քան մնացյալ ներողություն, հայությունը, տորձանի չի վերվարի ոչոք, գիտե գրվել, գիտե իրան պաշտպանել, գիտե ուրիշին պաշտպանել, գիտե իրավունքները պաշտպանել, գիտե դգարին պաշտպանել, դա շատ մեծ բան է, այս բոլորը ինձ համար Լենինականը եւ Լենինագացին դարձրել է շատ սիրելի, մեծ աջակով եմ գալիս այնտեղ, եւ այս անգամ թեև մի քիչ ուշացած ամբողջ տարի կձնվես տարի չկարոցակալ, մեծ ուրախությամբ եկա միայն նրա համար, որ ոչ միայն նրա համար, որ ես տեսնեմ այդ բոլոր հրճվեմ, այլ մի քիչ մգրդվեմ նոր բանով, եւ այն երդասարտությունը, որի մասին դուք խոսում եք, իհարկե միֆ է, դա ծտվում է, բայց այցելությունը Լենինական այդ երդասարտության կոնե մի որոշ չափը ինձ վրա վերադարձրեց, ճիշտ է, եւ ես երդասարտության չափ եմ իբրա, ուրիշ տեղ այդ պայմանները դա ես այսպես չխաղայի գուցե, այդ կալող ներգայացումների նրանց արժեքին, արժեքավորին, դե պետք է ասեմ, որ այսօրվից դո ոչ ոքի խաթր չմնա, Լենինականի այս փոքրիկ տադրոնը, այն էլ փոքրիկ շենքը, այրված հրդեից հետո, դարձյալ հայ իրականության մեջ լավակույն տադրախումբն է իմ գարձիքով, չեմ կարող այստեղ աշխատողանել դիրեկտորի աշխատանքը տադրոնի վրա, նրա հետ միասին ես առաջի անգամ այսօրերս ավելի ինտիմ եմ խոսել, ավելի եմ ճանաչել նրան, եւ զգում եմ տենա ինչ նպատակներ է դաբնդում եւ ինչ սուրբ գործեր են դրանք. Նույնիսկ խոսել եմ դերասանների հետ, պետք է իհարկե նրանց հետ հաջող հանդիպել, դասախոսներ կազմել, մի քիչ նրանց կյանքի պայմանները բարեփոխել, կամ ավելի շատ, մի քիչ ավելի շոյել, գիտեք դերասանը միայն նրա համար չէ, որ իր համտեսետիզի շոյի դաղանտով, այլ նա շատ է սիրում, երբ իրան շոյում են մի քիչ, եւ նա շոյանքին պատասխանում է. Այս ցանկությունները ունեմ ես Լենինականի համար,